Amber Capitali Kogmits qaravarvogh YM Hayastan PMZ himnadrama nerdrumayin paymanagir e kankhel Ecoville ընկերության հետ. Սույն պայմանագրով Amber Capital-ը 3 միլիոն ԱՄՆ դոլարի ներդրում է կատարելու Ecoville-ում, որը հանդիսանում է վերականգնվող էներգետիկայի ոլորտում գործող դիվերսիֆիկացված ընկերությունների խումբ. Երկու կազմակերպությունների միջև համագործակցությունը սկսվել է դեռ 3 տարի առաջ, Solis և Ethereum-ի շորժա արևային կայանների շահագործմամբ։ Amber Capital Armenia-ի գործադիր տնօրեն Անուշավան Սիմոնյանն ընդգծել է ներդրման կարևորությունը բիզնեսի զարգացման գործում։ Ecoville ընկերության հետ մեր համագործակցությունը սկսվել է 3 տարի առաջ և հաջողությամբ սակվել է 2 կայան կառուցելով և այսօր մենք ներդրում համաձայնեցրինք հենց Ecoville-ի բիզնեսի մեջ։ Դա խոշոր ներդրումը շատ կարևոր բիզնեսի զարգացման համար, ինքը կնպաստի Ecoville-ի էլ ավելին զարգացումը և շուկայում արագ իր ծրագրերի իրականացումը։ Ներդրումային ծրագիրը կնպաստի նաև վերականգնվող էներգետիկայի ոլորտում նոր խոշոր նախագծերի իրականացմանը, որոնց շնորհիվ կավելանան Հայաստանի էներգետիկ անկախությանն ու բնության պահպանմանն ուղղված քայլերը։ Արևային ոլորտը շատ ստրատեգիկ կարևորություն ունի Հայաստանի համար, դա բաղկացած է նրանով, որ կապահովի երկիրը էներգետիկայի անկախությամբ, նամավանդ գազի մատակարարման հետ կապված, արևայինը դա Eco-ya և Green Energy, զարգացումը իհարկե կօգնի նաև բնության պահպանմանը և մեծ ապագա ունի և տեղ ունի զարգացման։ Մենք իհարկե շատ ուրախ ենք մեր համագործության համար և այսօր մենք դարանք պարտներ արդեն բիզնեսի մեջ։ Այս համագործակցության արդյունքում նոր հնարավորություններ կբացվեն Ecoville ընկերության համար։ Աշխատանքային ծավալների և եկամուտների ավելացումը զարգացման նոր տեմպ կհաղորդի ընկերությանը։ Ամենակարևորը, որ կուզենայի ընդգծեի, դա այն հնարավորություններն են, որը ընձեռնվելու են մեր ընկերությանը այս համագործակցության շրջանակներում։ Ընդհանրապես մեր հայկական իրականության մեջ ներդրումային ծրագրերը մի փոքր ավելի խորթ են բիզնեսների համար և ավելի քիչ տարածված, բայց միջազգային պրակտիկայում խոշոր ընկերություններում սա ընդունված նույնիսկ տարածված նորմ է, որի արդյունքում ընկերության զարգացումը շատ ավելի արագ է տեղի ունենում և շատ ավելի մեծ բարձունքներ են կարողանում նվաճել։ Նպատակը հենց կանում էր դրանում, որպեսզի ներգրավելով պրոֆեսիոնալ ներդրումային ծրագիր ունենալ հնարավորություն միասին աճելու և զարգանալու, օգտագործել միջազգային փորձ և հնարավորություններ և լինել ոչ միայն հայաստանյան շուկայում, այլ նաև ինչու ոչ արտասահմանում Հայաստանից դուրս ներկայացված որպես առաջատար արևային և վերականգնվող էներգետիկայի ոլորտի ներկայացուցիչ։ Ներդրումից ստացված կապիտալը կաջակցի Ecoville ընկերությունների խմբի արտադրական հզորությունների ավելացմանը, ինչը հնարավորություն կտա ոչ միայն ընդլայնել գործունեությունը տարածաշրջանում, այլ նաև մուտք գործել նոր շուկաներ, ինչպիսիք են էլեկտրաէներգիայի վաճառքը և էլեկտրաշարժունակությունը։ Այս ամենը կոժանդակի Ecoville-ին բարելավելու իր բնապահպանական, սոցիալական և կորպորատիվ կառավարման պրակտիկան և լրացուցիչ աշխատատեղեր ստեղծելու ոչ միայն մայրաքաղաքում, այլև Հայաստանի տարբեր մարզերում։ Ecoville, զգա արևի ուժը։